Չեմ պատկերացնում ինձ այլ մասնագիտության մեջ, նույնիսկ երաժիշտ կամ նույնիսկ բժիշկ չեմ պատկերացնում։ Այլևս ինձ միայն պատկերացնում եմ հոգևորականի դերի, կեցվածքի եւ հոգևորական, եթե դարձյալ կրկնում եմ, կարելի ասել մասնագիտության մեջ։ Ես դեռ չունեմ տղա, բայց 5-6 օրից կծնվի իմ Հովհաննեսը, եւ եթե ծնվեց Հովհաննեսը եւ որոշեց հոգևորական դառնալ, նախ ինձ համար սա անասելի մեծ ուրախություն կլինի, որովհետեւ շատ հաճախ հայրերը կամ մայրերը չեն ուզում իրենց զավակը դառնա այն, ինչ որ իրենք են։ Միշտ ձգտում են, կարծես թե ուրիշ մասնագիտություն ընտրելու եւ այլն։ Ես այդպես չեմ մտածում։ Եւ նաեւ չեմ պարտադրի, որ այդպես լինի, պարտադրանքը հակառակություն է ծնում։ Բայց եթե իմ զավակը իմ կյանքը տեսնելով, իմ օրինակը տեսնելով, որոշի, որ ինքն էլ է ուզում Աստծուն ծառա լինել, ես ամեն օր ծնկած փառք կտամ Աստծուն այդ որոշման համար, որտեւ ինձ համար որպես մասնագիտություն, հա, դարձյալ կրկնում եմ, միգուցե սխալ եմ ասել, որպես մասնագիտություն Աստծուն ծառայելուց այն կողմ որևէ բան չկա։ Ինքը մայրն է բոլոր տեսակի մասնագիտությունների կամ բոլոր տեսակի ծառայությունների եւ առաքելությունների։ Աստծուն ծառայելը։